Արդեն 5 օր է անցել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների աշխատակազմերի համատեղ հայտարարությունից հետո, սակայն այդ հայտարարությամբ համաձայնեցված հայ ռազմագերիների ազատ արձակումը դեռևս տեղի չի ունեցել եւ երբ այն տեղի կունենա հայտնի չէ։ Այսօր Ադրբեջանի գլխավոր դատախազ Քյամրան Ալիևը անդրադարձել է մյուս գերեվարվածների խնդրին։ Թեման հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչ է սպասվում մյուս գերեվարվածներին, որոնց անունները չկան այդ ցուցակում։ Հայտնի է, որ պաշտոնական տեղեկությունների համաձայն Ադրբեջանում դեռևս պահվում է 55 հայ գերի, ըստ ոչ պաշտոնական տեղեկությունների այդ թիվը կարող է հասնել 80-ի, և դեկտեմբերի 7-ին Ադրբեջանի նախագահի աշխատակազմը պարտավորություն է ստանձնել նրանցից 32-ի ազատ արձակմանը, բայց ինչպես ասացիր, ոչ մի կոնկրետ քայլ մինչ այս պահը ձեռնարկված չէ և երբ դա տեղի կունենա հայտնի չէ։ Նաև այդ Ադրբեջանում պահվածների և հաստատված Ադրբեջանի կողմից հաստատվածների թվում են Արցախի նախկին 8 պաշտոնյաններ, 3 նախագահներ, Հարությունյան, Սահակյան, Ղուկասյան, նախին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, արտգործ նախարար Բաբայանը, խորհրդարանի նախագահը և բանակի նախին հրամանատարն ու նրա տեղակալը։ Այսօր Ադրբեջանի գլխավոր դատախազ Քյամրան Ալիևը հայտարարել է, որ այս 8 գործիչների գործերով հատուկ միասնական քնչական խումբ է ձևավորվել, մինչ այդ առանձին քնչական խմբեր էին իրականացնում վարույթը։ Թե որն է պատճառը, որ այս, եթե գործերը չեն միավորվել, համենայն դեպս մի խումբ է վարելու այս գործը, չի պարզաբանել, և ինչ է նշանակում այդ միասնական քնչական խմբի ձևավորումը, ևս առայժմ պարզ չէ։ Գլխավոր դատախազը ասել է, որ այդ 8 գործիչներին ազատ արձակելու մասին խոսք չկա, և նրանց գործով շարունակում են քնչական միջոցառումները, որոնց ավարտից հետո գործերը կփոխանցվեն դատարան։ Հայտնի է, որ դատարանը առայժմ 4 ամսվա կալանքի վճիռ է կայացրել, որի ավարտից հետո հավանաբար այդ ժամկետը կերկարաձգվի։ Հիշեցնեմ այն 32 հայ ռազմագերիների նկատմամբ, որոնց մասին որոշում կա կարծես ազատ արձակելու, բոլորի նկատմամբ դատական վճիռներ էին կայացրել, իհարկե մեղադրական, և նրանք դատապարտվել էին տարբեր ժամկետի ազատազրկման։ Բայց նաև եղել է դեպք, և մեր հայրենակցի հանդեպ այդպիսի վճիռ կայացվել է, սակայն նա ազատ ազարձակվող այդ անձանց ցուցակում չի հայտնվել, օրինակ Վագիվ Խաչատրյանի դեպքն է այդպիսին։ Այսպիսով, ինչ վերաբերում է այդ 8 նախկին պաշտոնյաների, ապա նրանց ճակատագիրը դեռևս մնում է շատ մշուշոտ, լավագույն դեպքում նրանց ազատ արձակելու մասին հնարավոր կլինի խոսել խաղաղ համաձայնագրի կնքումից հետո, բայց այստեղ ևս բարդություն կա, դա Ադրբեջանում սպասվող արտահերթ նախագահական ընտրություններն են։ Բանն այն է, որ ընտրություններից առաջ պաշտոնյաների ազատ արձակումը կարող է բացասաբար անդրադառնալ Իլհամ Ալիևի վարկանիշի վրա, քանի որ հայտնի է, որ ադրբեջանական հասարակությունը այսպես դատաստան է պահանջում, և այդ իմաստով դա ևս կարող է բացասական երևույթ լինել, այսինքն ազատ արձակումը կարող է ևս անորոշ ժամկետով հետաձգվել։ Արդյոք իսկ ինչ է արվում միջազգային հարթակներում Արցախի նախկին բարձրաստիճան պաշտոնյաներին ազատ արձակելու համար։ Տարբեր ամենաբարձր հարթակներում այդ հարցը հնչեցվում է, մի շարք միջազգային կազմակերպություններ, այլ երկրների խորհրդարաններ ևս այդ հարցը բարձրացված է։ Օրինակ Եվրոխորհրդարանը հոկտեմբերին ընդունեց բանաձև, որում կոչ է արվում ազատ արձակել բոլոր այն գերիներին, որոնք գերեվարվել էին սեպտեմբերի 19-ից հետո։ Միացյալ Նահանգների խորհրդարանի ստորին պալատում կա մի բանաձևի նախագիծ, որը ներկայացրել է կոնգրեսական Ադամ Շիֆը, այն ոչ միայն կոչ է անում ազատ արձակել բոլոր ռազմագերիներին, այդ թվում նաև 8 նախկին պաշտոնյաներին, այլ նաև կոչ են անում նախագահ Բայդենին պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի այն պաշտոնյաների նկատմամբ, որոնց մեղքով հայ ռազմագերիները հայտնվել են բանտում։ Եվ այսօր հայտնի դարձավ, որ 150 հայտնի հասարակական գործիչներ, պաշտոնյաներ, պետական գործիչներ ստորագրել են մի բաց նամակ, որով նույնպես պահանջում են ազատ արձակել 8 նախկին պաշտոնյաներին։ Դրանց թվում են Նոբելյան մրցանակի նախկին դափնեկիրներ, մի շարք պետությունների նախկին ղեկավարներ, խոշոր ռազմարդ, խոշոր ֆինանսա-արդյունաբերական
խմբերի եւ կորպորացիաների ղեկավարներ։ Օրինակ ստորագրածների թվում են Իռլանդիայի նախկին նախագահ Մերի Ռոբինսոնը, ով նաեւ ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով գլխավոր հանձնակատարն է եղել, Մեքսիկայի նախկին նախագահ Էռնեստո Սեդիլյոն, Կոստարիկայի նախկին նախագահ Օսկար Արիասը, Նոբելյան մրցանակի դափնեկիր Լեյմա Գբովին, հայտնի գործարար Ռիչարդ Բրոնսոնը, տնտեսագետ Դարոն Արչեմ Աճեմողլուն, շախմատիստ Լևոն Առոնյանը, Մոդեռնա ընկերության համահիմնադիր Նուբար Աֆեյանը։ Դա հիմնականում այն մարդիկ են, որոնք անձամբ շատ լավ ճանաչում են Ռուբեն Վարդանյանին, նրա մտերիմ ընկերներն են կամ գործի բերումով նրա հետ առնչություն են ունեցել, բայց բնական է նրանց կոչը վերաբերվում է բոլոր գերեվարված հայերին։ Եվ այժմ կա մի, այսպես քիչ թե շատ արդյունավետ լծակ, որը հնարավոր է օգտագործել Ադրբեջանի իշխանությունների դեմ, որպիսի հնարավոր լինի ազատ արձակմանը հասնել այդ գերիներին։ Խոսքը այն կլիմայի միջազգային կոնֆերանսի մասին է, որը մտադիր է անցկացնել Ադրբեջանը իր մայրաքաղաքում։ Համապատասխան հայտը ՄԱԿ-ին ներկայացվել է, եւ այժմ կա հնարավորություն հասնել նրան, որպիսի ՄԱԿ-ի անդամ պետությունները վավերացնեն Ադրբեջանի այս դիմումը եւ ընդհացք տան միայն այն նախապայմանով, որ դա տեղի ունենա այն դեպքում, եթե ազատ արձակվեն բոլոր գերիները։ Եվ այս բաց նամակը նույնպես կարող է նպաստել դրան, որ իմ այս ասածը իրականություն դառնա։ Հատուկ կայք է ստեղծվել freearmenianprisoners.com, ուր հնարավոր է ծանոթանալ այդ բաց նամակին եւ նաեւ պարզել, թե ինչ կարելի անել նպաստելու համար բոլոր հայ գերիների ազատ արձակմանը։ Շնորհակալություն, Արտյոմ։